դուրկը բուրես վաշտի վես, չորս բոլորը թարուս տղա, դուրկը պայլես աստի պես. Ձեր տղան, ու ծամեր, ախ ես կանգնած կտողամ, դու դահջի պես աղ ես խակել, ալը շող. Ամբողջ հոկտեմբեր ամիսը մեզ մոտ միշտ իսահակյանական է, անկամ մենք համ պատրաստից միջոցառումներ ենք անում, ոչ թե հատուկ ասենք միջոցառումներ, այլ ողջ հոկտեմբերն է մեզ մոտ գալիս են և Լոռու մարզից գալիս են Երևանից։ Ներկա սերունդը շատ լավ է գնահատում, դպրոցներ են հաճախում, մանավանդ այն դասարանները, որոնք Ավետիք Իսահակյանն են անցնում, անպայման են գալիս իրանց ուսուցիչների հետ։ Ուղղությունը պետք է լինի մշակութային, սպորտային և նաև տուրիստական, այսինքն այսպիսի ծրագրեր ենք իրականացնելու։ Բնական է, եթե լինի նաև տուրիստական, մենք անպայման այնպես կանենք, որպեսզի անպայման նաև հաջախեն մեր տուրիստները և ծանոթանան բնականաբար մեր պատմության, նաև մեծ վարպետի։ Իսահակյանը հայ գրողների մեծություններից մեկն է, որին սիրում է ամբողջ հայ ժողովուրդը և թարգմանությունները կարդացած այլ ազգիները։ Հոկտեմբերի 30-ին լրանում է հայ մեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանի ծննդյան 137 ամյակը։ Ես երազում էի միշտ ապրել Շիրակում, հորս տանը, մորս մոտ և երկել իմ Շիրակը և նրան իմաստավորող ժողովրդին, մի առիթով ասել է երկի ու վերկի մեծ բանաստեղծ Ավետիք Իսահակյանը։ Սակայն նրա համեստ երազն այդպես էլ չիրականացավ։ Բանաստեղծն իր հրեղեն մարգարեական խոսքով մշտապես բոցավարել և ամրացրել է կյանքի ու մավան անհավասար կռվի մեջ գտնվող հայ ժողովրդի հավատն իր երջանիկ, ազատ և լուսավոր ապագայի հանդեպ։ Իսահակյանի կյանքի մայրամուտն անցել է հարազատ ժողովրդի կողքին, ժողովուրդը նրան ուշ ապրելու ավյուն ու երանդ է տվել, արտահայտել իր սերն ու հարգանքը, ինքն էլ իր հերթին ժողովրդի հոգևոր սնունդն էր, իր բարությամբ ու մաքրությամբ, իր հայրենասիրությամբ ու հայրենապաշտությամբ, իր վեհությամբ ու իմաստությամբ։ Մարդ չպիտի մտածե աշխարից բան տանելու, այլ աշխարհում բան թողնելու մասին։ Այսպես էր ապրում ու մտածում մեծանուն բանաստեղծը։ Ավետիք Իսահակյանի ծննդյան կապակցությամբ միջոցառում էր կազմակերպվել նրա անունը կրող տուն թանգարանում, միջոցառման մասնակիցներն իրենց հարգանքի տուրքն են մատուցել վարպետի հիշատակին։